Հարգված Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հանդիպել է կուսակցություն անդամագրվել ցանկացող ավելի քան 1500 երիտասարդների հետ։ Այսօր եւ երկիրը եւ ժողովուրդը գտնում են բարոյահոգեբանական եւ սոցիալ-տնտեսական շատ ծանր իրավիճակում։ Հազարավոր երիտասարդներ այս իրավիճակից դուրս գալու միակ երկը կապում են Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ պարոն Ծառուկյանի գլխավորությամբ։ Դրանով է պայմանավորված մեր հաստատական որոշումը համալրել Բարգավաճ Հայաստան կուսակցության շարքերը։ Դրա վառ օրինակն է այստեղ գտնվող շուրջ 1500 երիտասարդների ներկայությունը։ Գագիկ Ծառուկյանը նախ շնորհակալություն է հայտնել իր ղեկավարած քաղաքական ուժին վստահելու եւ ԲՀԿ շարքերը համալրելու համար ու բարի երթ եմ աղթել երիտասարդներին։ Ես միշտ կարևոր եմ համարել երիտասարդների դերը պետության կայացման ու շենացման գործում եւ ձեր այս քայլը պարտավորեցնող է, շեշտել է Գագիկ Ծառուկյանը։ Հարգելի սիրելի ուսանողներ, երիտասարդներ, ի սրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շատ շնորհակալ եմ վստահության համար, որը մեկ անգամ եւս ավելի պարտավորեցնում է, որ ցանկացած խոսք այս երկար տարիների ընթացքում քաղաքացիական մեջից մուտք են գործել, չի եղել այնպիսի բան, որ ես դա ասեմ իրականություն չդարձնեմ։ Մենք միշտ ասում ենք, որ երիտասարդությունն է, ուսանողությունն է, մեր ապագան են, մեր արժանի փոխարինողներն են, բայց այդ ասելու հետ համապատասխան պետք է հնարավորությունն ու պայմանը ուսանողության երիտասարդությանը տրվի։ Ուսակցության շարքերում առաջին քայլերը անող երիտասարդներին ԲՀԿ նախագահը ներկայացրել է նախընտրական ծրագրում ընդգրկված կարևորագույն մի քանի դրույթ։ Երիտասարդները մեր ապագան ու մեզ արժանի փոխարինողներն են։ Այսօր շատ ուսանողներ վարձի պատճառով բուհերից դուրս են մնում, ասում է Գագիկ Ծառուկյանը, եւ քննի լուսման համար առաջարկում մի տարբերակ, որը կիրառվում է եվրոպական զարգացած երկրներում։ Պատկերացեք, ծնողը ինչ ապրումներու մեջ պետք է լինի, եթե երեխան գիտելիք ունի, քննությունը ազնել է, բայց վարձի պատճառով կարող է դուրս մնալ։ Կա օրենք ընդունված, օրինակ Եվրոպայում շատ երկրներում, որ եթե ուսանողը ընդունվում է գիտելիք ունի, պետության հետ պայմանագիրը կապում ուսանողը եւ պետությունը գումարը վճարում է 100%։ Ուսանողը ավարտում է ուսանողին տեղավորմի աշխատանքի, ուսանողը իր աշխատանքի ընթացքում եւ իր վարձն է փակում 5 տարվա ընթացքում եւ նորմալ մասնակետ է դառնում, միտան է լինում երկրին, պետությանը։ Գագիկ Ծառուկյանը կարևոր համարեց նաև ուսանողների կրթաթոշակների բարձրացման հարցը։ Տարիներ շարունակ կրթաթոշակների չափը նույնն է, ինչը անդրամաբանական է։ Թոշակը 30 տարի 5000 դրամ է։ Արժե զրկվելա դրամը 200-ա դրամ է եղել, 300, 400, 530, որ կարելա նույնպես ուշացում դարձնել։ Չլուծվող խնդիր չկա։ Մարդը պետք է լիարժեք ոլորտը պատկերացնի ու լիարժեք այդ պատասխանատվությունը կրի։ Նա ժողովրդի հետ պետք է վերաբերի ոնց որ իր ընտանիքը, որ ցանկացած ոլորտի, ցանկացած անդամի հանդեպ հարկավորա ուշադրություն, հարկավորա վերաբերմունք, հարկավորա պայման։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որի մասին խոսեց Գագիկ Ծառուկյանը, երիտասարդ ընտանիքներին մատչելի բնակարաններով ապահովելու հարցն է։ Երիտասարդ ընտանիքների համար հարկավոր ցանկացած վարչական շրջանում կառուցի բնակարան, 10000 քառակուսի ամեն վարչական շրջանում կառուցվի։ Տրվի այդ բնակարանը 10 տարով։ Ոչ թե կանխավճար, երիտասարդ ընտանիքը կանխավճար չի կարող վճարել, բայց երկուսը աշխատելով կարող են ապսական իրենց համար 60-70000 դրամ առանձնացնել, վճարելով վերջում էլ բնակարանը կմնա իրենց, որ այդ մարդը տեղից չի գնա։ Մենք ասում ենք ներգաղ պետք է լինի, բայց պետք է պայման ստեղծես ներգաղ լինի, միայն արտագաղ տա լինում, ներգաղ չի լինում, որ պետք է կարողանան ապահովել դրանով, կարողանան ապահովել աշխատանքով։ Մեր երկրում այսօր չկա ընտանիք, որ վարկեր չունենա։ Նկատի ունենալով ստեղծված սոցիալական ծանր վիճակը, համաճարակ, պատերազմ, պետությունը պետք է ոչ թե ուշ ուղանկները ավելացնելով ճնշի վարկառուներին, այլ ազատի վարկերի ծանր բեռից, ձեռք մեկնի եւ օգնի ճահճից դուրս գալ, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Այսօր բնակչության 2.200.000 մարդ վարկի տակ է։ Եմ մեր ծրագրում, որ 2 միլիոն մարդ ազատվելու է մինչև 3 միլիոն վարկերից, որ պետությունը այդ հնարությունը պետք է տա, որ մարդը չկործանու իր տունը, իր ունեցվածքը, իր հողը, վերջի ասենք թե շանսը չկործնել, հուսատապ մարդը չգիտի ինչ է անելու։ Եթե այսօր որոշողը ժողովուրդն է, պետությունը ժողովուրդն է, ուրեմն լիարժեք այսօր ժողովուրդը ճահիճի մեջ է, խեղդվում է, ուրեմն լիարժեք պետք է քայլ կատարես մարդու մատից փոշանելու հնարավորություն տալու, որ մարդը նորմալ կարողանա աշխատի, ստեղծի։ ԲՀԿ նախագահի խոսքով տնտեսությունը զարգացնելու, նոր աշխատատեղեր ստեղծելու եւ բանիմաց կադրերին երկրում պահելու համար անհրաժեշտ են ներդրումներ, բայց մինչեւ այդ պետությունը պետք է ապահովի մեր երկրի անվտանգության հարցերն ու նպաստավոր պայմաններ ստեղծի ներդրողների համար։ Առաջին հերթին մենք պետք է ապահովենք մեր պետության, մեր ժողովրդի անվտանգությունը։ Դ
դա առաջնայինն է։ Անվտանգությունից հետո նոր տնտեսության զարգացումը, նոր ներդրումները, ավելի լավ պայմանները պետք առաջարկել համատած կողքի պետությունների հետ, որ կարողանան լիարժեք մարդիկ վստահ լինեն, որ կան գումար դնեն եւ կարելի է 3 տարի, 5 տարի մարդկանց որոշ հարկերից ազատել, արտոնություն տալ, որ մարդը բերի, դնի, կառուցի, զարգացնի, սկսի արտադրել, շահույթ կունենա, արդեն շահույթը կտա, որ մեր գնացած հայրենակիցները հետ վերադառնան, որոնց կան այո շանս կա, հնարավորություն կա աշխատելու, ստեղծելու, արարելու, որ իրենք ավելի ամուր են կանգնած իրենց հայրենիքում, իրենց հողի վրա, որ իրենց հասկանում են, իրենց հնարավորություն են տալի աշխատելու, ստեղծելու, գումար վաստակելու։ Ապրանքները թանկանում են, դրամը արժե զրկվում, բայց թոշակի չափը նույնն է, ասում է ԲՀԿ նախագահը, եւ առաջարկում է ամեն տարի 10%-ով բարձրացնել թոշակները։ Եթե թոշակը ստանում է 30,000 դրամ, դրամը արժե զրկվում է, կամ գները բարձանում են, ոլորտը տեղակեք, կորեն կարելի է ինդեքսավորել, ինչքան թանկացել է կամ ինչքան դրամ արժե զրկվել է, դրա հիմա վրա այդ մարդու թոշակը ավելացնել։ Ամբողջ մեր ծրագրի մեջ ինչ որ գրած է, ոչ թե միայն չող խոսքեր, խոստումներ, այլ լիարժեք գրած այն, ինչ անհրաժեշտ է, խնդիրը, պրոբլեմը եւ դրա լուծումը։ Գագիկ Ծառուկյանն անդրադարձավ նաև նախարարությունների կրճատման ու միավորման խնդրին եւ հարց ուղեց. ինչպես կարող է մեկ նախարարը 4-5 նախարարություն արդյունավետ ղեկավարի ու հետևողական լինի տարբեր ոլորտների զարգացմանը։ 4-5 նախարարություն միավորել են, մի նախարարություն են սարքել։ Մի նախարարը ի վիճակի չի ամբողջ իր նախարարությունը հետևողական արդյունավետ հետևի եւ աշխատի։ Այլ 5 հատը ո՞նց հնարավոր, 5 նախարարություն միավորեն ու ասենք թե մի նախարարը 5 նախարարության ղեկավար լինի։ Դա գալիս է անգործության եւ ոչ արդյունավետ աշխատանքի։ Գյուղնախարարությունը փակել են։ Գյուղնախարարությունը այսօր ամբողջ Հայաստանը, որը գյուղատնտեսությամբ է զբաղվում, հող են մշակում, զարգացնում են, այլ հակառակը պետք է ոչ թե միայն գյուղնախարարությունը, բոլոր նախարարությունները պետք է առանցին լինեն։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն անդամագրված երիտասարդներին Գագիկ Ծառուկյանը վստահեցրեց. ձեզ հետ միասին բոլոր ծրագրերը կյանքի են կոչելու եւ գնալու են հաղթանակի։ Հարգելի սիրելի երիտասարդներ, ես շնորհակալ եմ այդ վստահության համար, այդ ցանկության համար, որ դուք այսօր ուզում եք միասնական իրար կողքի այդ ծրագիրը ներկայացնենք եւ հաջողության հասնենք։ Ես նորից եմ ասում, ինչ որ բառ ասել եմ, այդ բառերի տերն եմ։ Մի բան է լավել անելու ենք։ Շնորհակալ եմ վստահության համար, ձեզ բարի գալուստ Բարգավաճ Հայաստան կուսակցության մեծ ընտանիք։ Իմացեք, որ միասնական գնալու ենք հաղթանակի եւ ցանկացած իմ ասած ծրագիր իրականացնելու ենք եւ շատ կարճ ժամկետում կյանքի ենք կոչելու։ Շնորհակալ եմ ձեր բոլորից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հանդիպման ընթացքում ԲՀԿ նախագահը անդամատոմսեր հանձնեց երիտասարդներին։ Վկայականներ ստացած երիտասարդները հայտարարեցին, որ իրենց համար ԲՀԿ անդամ լինելը նույնպես պարտավորեցնող է եւ հպարտությամբ ու պատվով են կրելու Գագիկ Ծառուկյանի ղեկավարած քաղաքական ուժի անդամը լինելու պատասխանատվությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամակցելու որոշման հիմքում ընկած է եղել առաջին հերթին ձեր անձի հանդեպ ունեցած մեծ վստահությունը, մեր հայրենիք շնասնելու գործում ձեր ունեցած ահռելի ներդրումը, եւ որպես երիտասարդ շատ բարձր եմ գնահատում ձեր պետականաշեն գործունեությունը, եւ այս որոշմամբ ցանկանում եմ դառնալ Բարգավաճ Հայաստան կուսակցության մի մասնիկը։ Պարոն Ծառուկյան, մենք այս տարիներին ականատես ենք եղել, որ ձեր խոսքը գործ է։ Ես ինքս չեմ հիշում մի դեպք, որ դուք ինչ-որ բան խոսք տաք եւ հետագայում այդ խոստումը չիրականացնեք։ Այսօրվա կարգավիճակում բավականին մեծ խնդիր է ուսանողական վարձերը եւ ձեր կողմից առաջարկված ծրագրում հնարավորություն կլինի իրագործել եւ լուծել այդ խնդիրը վերջնականապես։ Որպես ուսանող ցանկանում եմ իմ երախտագիտությունը մաղթել եւ շնորհակալություն հայտնել ձեզ։ Ուսան մենք երիտասարդներով մեր ներդրումը կունենանք ձեր թիմին, կօգնենք եւ այլ ավելի ուժեղ կդարձնենք մեր երկիրը։ Մենք միանում ենք մեծ հույսով եւ հավատով Բարգավաճ Հայաստան կուսակցությանը եւ Գագիկ Ծառուկյանի թիմին, այն մեծ նպատակով, հավատով, որ շատ շտով նա լուծելու է մեր երկրի առջև ծանրացած բոլոր լուրջ խնդիրները։ Պարոն Ծառուկյանը բոլոր ոլորտներում առկա խնդիրներին տիրապետում է։ Ուզում ենք ասել, որ իր կողքին ենք, ամեն ձև կաջակցենք իրեն,
որ ստեղծենք մեր բարգավաճ Հայաստանը։ Վստահելով կուսակցությանը առաջին հերթին Գագիկ Ծառուկյանին, վստահ եմ, որ նրա ամեն մի խոսքը գործ է դառնում, եւ լինելով երիտասարդ, լինելով ուսանող, մտածելով իմ հետագա ապագայի մասին, հաստատ կստանանք մենք մեր բոլոր պատասխանները եւ կունենանք այն ապագան, որը որ ակնկալում ենք։ Միասնական հաղթանակի գնալու վճռականությամբ ԲՀԿ նախագահն ու երիտասարդ կուսակցականները հրաժեշտ տվեցին միմյանց մոտ ապագայում դարձյալ հանդիպելու պատրաստակամությամբ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։